Պարոն Ռուբինյան, ես կարծում էի, որ ընդդիմությունը շատ ավելի սուր եւ հետաքրքիր հարցեր կուղղի ազգային ժողովի նախագահի թեկնածուին Հայաստանի Հանրապետության ներքին եւ արտաքին քաղաքական առաջնահերթությունների վերաբերյալ, սակայն հարցերը հիմնականում նույն առանցքի շուրջն են պտտվում եւ այնպես պատահեց, որ ընդդիմադիր մի խմբակցության падգամավորներ կարծես թե ձեզ մեղադրում են, որ Թուրքիայում գտնվելու ձեր 5 ամիսների ընթացքում դուք թուրք եք հանդիպել կամ տեսել մոտիկից կամ քլեչը ձեզ շնորհավորել է թեկնածու ընտրվելու կապակցությամբ եւ չի շնորհավորել ձեր գործընկերոջը, որը CNN-ի լրագրող էր, բայց չհասկացա թե ինչի համար պիտի շնորհավորեր։ Իսկ մյուս ընդդիմադիր խմբակցությունը ձեզ մեղադրում է ոչ բավարար ջանքեր գործադրելու մեջ հայ-թուրքական հարաբերությունների զարգացման կոնտեքստում եւ կցանկանայի, որ քանի որ հարցը վերջինն է, կցանկանայի ամփոփել ձեր կարծիքը հայտնել ընդհանրապես այս հարցու պատասխանի վերաբերյալ եւ Թուրքիայի հետ կապված այս հարցադրումների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տիկին Դավոյան, իրականում առնվազն Հայաստան խմբակցության մասով համաձայն չեմ, որ հարցերը բովանդակային չեն, ես կարծում եմ տրվել են հարցեր ակտուալ քաղաքական քննարկումների թեմաներով եւ ես գնահատում եմ դա, այսինքն շատ նորմալ է տրվել են հարցեր, ես էլ իմ պատասխաններն եմ հնչեցրել։ Ես ենթադրում եմ, որ պատճառը կարող է լինել այն, որ Հայաստան խմբակցությունը գուցե վերլուծել է նախորդ 5 տարվա աշխատանքը բոլորիս եւ հետեւություններ է արել կամ աշխատավոճի փոփոխության գուցե որոշում է կայացրել, որովհետև իրականում այս նույն քննարկումը ձեր մատնանշած է դուք թուրք եք հանդիպել, ես ինչ եք արել, ինչ եք արել, ես հիշում եմ եւ շատերը կարող են հիշել 2021 թվական, երբ որ ես այս ամբիոնի մոտ էի որպես փոխնախագահի թեկնածու, ելի նման ոչի հարց պատասխան էր եւ այն ժամանակ պատիվ ունեմ խմբակցություններ շատ այդ տիպի աբսուրդային ինչ որ հարցեր եւ որակումներ էր տալիս եւ տեսեք ինչ կատարվեց հիմա պատիվ ունեմ խմբակցությունը այստեղ չէ, որովհետեւ չի ընտրվել, չեն էլ մասնակցել ընտրություններին, մասնակցեին էլ չէին ընտրվելու եւ Հայաստան խմբակցությունը ավելի քիչ քվե է ստացել, մոտ 2 անգամ ավելի քիչ քվե է ստացել, ավելի քան 2 անգամ, քան այն անգամ։ Սա ապացույցն է նրան, ժողովուրդ ջան, որ մեր ժողովուրդը հոգնել է մանիպուլատիվ մերկապարանոց մեղադրանքներից։ Ես կարծում եմ, որ մեզ ձեռք չի տալիս ամեն անգամ ցանկացած մարդու, որը բանակցություններ է վարում հակառակորդի հետ, շնամու հետ, մյուսի հետ, իրան պիտակավորել միայն այն բանի բերումը, որ ինքը բանակցում է, որովհետև ես առաջի բանակցողը չեմ, չէ, ինձնից առաջ եւ Քոչարյանի նախագահության օրոք են եղել, եւ Տեր-Պետրոսյանի օրոք են բանակցություններ եղել, եւ Քոչարյանի օրոք են եղել, եւ Սերժ Սարգսյանի օրոք են եղել, եւ մեր օրոք են եղել։ Եվ ես 31 տարեկանում ստանձնել եմ այդ պատասխանատվությունը, որը ես իմացել եմ ինձ տալու է 0 քաղաքական օգուտ, որովհետև դա ֆորմալ պաշտոն չէր, ոչ իմ աշխատավարձն է բարձրացել, դա ավելացրել է սպեկուլյացիաները իմ հասցեին, հա, ավելացրել է վիրավորանքները իմ հասցեին, ավելացրել է մեղադրանքները իմ հասցեին։ Ես որպես անձ այդ գործընթացից ոչինչ չեմ շահել, բայց ինչի եմ ես դա արել։ Որովհետև ես ինձ խոստացել եմ, որ ես պետք է անեմ ամեն ինչ, որ երբևիցի չկրկնվի այն իրավիճակը, որ Հայաստանը հայտնվի պատերազմի մեջ, որում Թուրքիան կլինի Հայաստանի դեմ եւ որում թուրքական, չգիտեմ, զինատեսակները կկրակեն հայ զինվորի վրա։ Ես խոստացել եմ, որ ես դա պետք է անեմ։ Ինքս ինձ։ Եվ եթե դա պետք է նշանակեր, որ ինձ պետք է վիրավորեն, ինձ պետք է պիտակավորեն, ես դրան պատրաստ եղել եմ։ Հիմա էլ եմ պատրաստ։ Եվ ես խորհուրդ եմ տալիս մեր ընդդիմադիր գործընկերներին վերլուծել վերջին 5 տարիների քաղաքական գործընթացները եւ տեսնել նախորդ խորհրդարանական ընդդիմության խոսույթը օգուտ բերեց, թե չբերեց։ Արդյոք այդ թուրք դավաճան, այսինչ, այնինչ խոսույթը որևէ կերպ ընդդիմությանը մոտեցրեց իր հայտարարած նպատակներին կամ որևէ կերպ օգուտ տվեց հայկական քաղաքական դիսկուրսին։ Ամենևին ոչ, ես հույս ունեմ, որ մենք կշարունակենք այլ կերպ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ռուբինյան, ես երկրորդում եմ ձեզ եւ հուսով եմ, որ ընդդիմությունը կառուցողական կգտնվի եւ ձեր խորհուրդներին կհետևի այս 5 տարիների ընթացքում զերծ կմնա մանիպուլյացիաներից եւ այն բոլոր այն գործելավոճից, որը որդեգրել էին նախկինում, որի արդյունքում մենք տեսանք, թե ինչպես կրճատվեցին
պատգամավորների քանակը Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմը չհայտնվեց։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում ձեր կատարած աշխատանքի համար։ Շատ կարևոր, շատ բարդ աշխատանք եք դուք կատարել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների զարգացման եւ բարելավման համար եւ կարծում եմ, որ այնպես չէ, որ նա ձեզ քաղաքական կշիռ չի հաղորդել այդ աշխատանքը, որ դուք ասում եք դա 0, այդպես չի, հավատացեք, վստահաբար այդպես չէ եւ ես ձեզ հաջողություն եմ մաղթում ազգային ժողովի նախագահ ընտրվելու դեպքում եւ եթե բան ունեք ավելացնելու, խնդրում եմ ավելացնեք։ Շնորհակալ եմ Տիկին Դավոյան, քանի որ վերջին հարցներ եւ վերջին արձագանքս ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ հարց ուղղած բոլոր պատգամավորներին եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը իմ տեխնատությունն առաջադրելու համար։ Սա մեծագույն պատիվ է ինձ համար եւ ընտրվելու դեպքում ես ամեն ինչ կանեմ, որպեսզի չհիասթափեցնեմ ձեզ հարգելի գործընկերներ, ինչու ոչ նաեւ ձեզ հարգելի գործընկերներ, ինչու ոչ ձեզ հարգելի գործընկերներ եւ ձեզ սիրելի ժողովուրդ, շնորհակալություն։